Սիրելի բարեկամներ, ողջունում եմ։ Հուսով եմ եւ վստահ եմ առողջ եք։ Տեսակ որ ուրեմն կանոնները պահելիս կարողանում ենք լավ արդյունքներ ունենալ եւ ըստ էության այս պահին զգուշավոր լավատեսություն կա, որ հաղթահարում ենք կորոնավիրուսի լարված պահը, բայց դեռ պետք է շատ զգոն լինենք եւ շարունակենք պահպանել ուրեմն բոլոր կանոնները խստագույնս, որ այս տեմպերը, զգուշավոր տեմպերը, լավատեսական տեմպերը պահպանենք։ Ես ուզում եմ այսօր անդրադառնալ ընդունելության քննությունների ավարտին եւ անում եմ դա այսօր, որովհետեւ երեք ուրեմն մենք լրացուցիչ փուլով թափուր տեղերի մրցույթը ավարտեցինք եւ ունենք արդյունքները։ Ես ուզում եմ ասել, որ ուրեմն մեկ քննությունը, որը կազմակերպեցինք, կազմակերպեց Պարետատան եւ Առողջապահության նախարարության ամենասահմանված պայմանների ամենաբարձր մակարդակով եւ որևէ մեկը այստեղ կամ քչերը կարող են ուրեմն առարկություններ ունենալ։ Ուզում եմ մի քանի թվեր ասել ձեզ արդեն ավարտված քննությունների վերաբերյալ։ ուրեմն գնահատման եւ թեստավորման կենտրոնից ստացված տվյալների համաձայն 2020 թվականի ընդունելության միասնական քննությունեն հայտագրվել է 11,979 ուրեմն դիմորդ։ Միասնական քննություններին մասնակցել է 11,648 դիմորդ, դրական գնահատական ստացել է 9,372 դիմորդ, ներառված չեն ռազմական եւ գերատեսչական բուհերի ուսանողները, որից բարձրագույն ուսումնական հաստատություններ հիմնական փուլով ընդունվել է 8,706 դիմորդ։ Թափուր տեղերի համար 3 ավարտված մրցույթի արդյունքով ընդունվել է 472 դիմորդ, չի ընդունվել 49։ Արդյունքում ինչ է ստացվում։ Արդյունքում ստացվում է, որ 11,000, շուրջ 12,000 դիմորդներ, որոնք մասնակցել են ընդունելության քննություններին, դրական գնահատական ստացած ու բարձրագույն ուսումնական հաստատությունների միասնական քննությունների արդյունքում չընդունված դիմորդների թիվը 223 է, որոնք հնարավորություն ունեն սեպտեմբեր ամսին հերրական ընդունելության ժամանակ պահպանելով իրենց գնահատականները դիմել բուհեր, եւ ըստ էության են համակարգը, որ մշակում ենք, որը շատ քիչ հնարավորություն է տալիս, որ իրենք կարող են չընդունվել, այսինքն ըստ էության հերակայով ընդունելությունը կկազմակերպվի։ Այս ընթացքում աղմուկ հանած, գերազանց ստացած դիմորդների հարցներ քննարկվում, որ 18 եւ ավելի գնահատական են ստացել եւ չեն ընդունվել, այստեղ էլ լուծում ենք գտել։ Տեղեկացնում եմ, որ այս տարի միասնական քննության արդյունքում գերազանց 18 եւ ավելի միավոր գնահատական ստացած, բայց բուհ չընդունված 6 դիմորդի առաջարկվել է իրենց դիմում հայտերի հաջորդ կրթական ծրագրերին համապատասխան լուծումներ եւ ըստ էության 6-ից արձագանքել է 4 դիմորդ, այսինքն 18 եւ ավելի գնահատական ստացածներից 4-ը արդեն ըստ էության ուսանող են, նրանցից մեկը ասել է, որ ուրեմն ինքը հերակա կարգով է դիմելու, կարծեմ ուսանողների դիմորդներից մեկն էլ ասել է, որ ինքը կոնկրետ մասնագիտություն է ուզում, իմացել է կարգի մասին եւ այդպես է լրացրել։ Կարծես թե մեկ հայտ է լրացրել, ես այս թվերը բոլորը ուրեմն կտեղադրեմ իմ կայքում, իմ իմեջում, այս տեսանյութի տակ։ Ձեզ մի բան եմ ուզում ասել, այս ընթացքում շատ շահարկումներ արվեցին,
եւ ըստ էության դրանք շահարկումների ուրեմն շահարկումներ էին ըստ էության, որովհետեւ A ասում են, որ կարգին ծանոթ չեն եւ B ուրեմն պատշաճ իրազեկում տեղի չունեցել։ Իհարկե դա այդպես չէ եւ առաջին օրվանից, երբ որ այս ուրեմն կարգը մշակվել է, դրա մասին տեղեկացվել է բառացի իմ կողմից կառավարության նիստի ժամանակ, իմ լայվերում, բացի այդ գնահատման եւ թեստարման կենտրոնի ներկայացուցիչները ուրեմն եղել են եթերներում, ըստ էության մի իրավիճակ է ստեղծվել, որ ես ասում եի անպայման կարգը պատշաճ կերպով իրազեկեք եւ մարդիկ ինչ էին անում, գնահատման թեստարման կենտրոնի ուրեմն աշխատակիցները գնում են եթերներ, արդեն եթերներում ուրեմն իրենց պատուանները փակում էին, մենք երթիկից էինք մտնում, այսինքն շատ-շատ եթերներ են եղել եւ որպեսզի համոզվեք դրանում, որ բառացի այս կարգը ուրեմն բացատրվել է, կուզեմ իմ ամենաառաջի լայվին անդրադառնամ, որ համոզվեք դրանում։ Ուրեմն սա եղել է ապրիլի 30-ին բուհերի ընդունելության կարգի եւ քննությունների մասին տեսանյութն է։ Հիմա խնդրում եմ լսեք։ Սա շատ կարևոր է, եւ կարևոր է նաեւ
Այսինքն այս տեսանյութը դեռ ապրիլի 30-ից է, որից հետո բազմաթիվ տեսանյութեր, հաղորդումներ են եղել, այսինքն մենք տեսնելու, լսելու, կարդալու ամեն ինչ ստեղծել ենք, եւ ըստ էության այս մեղադրանք թե կամ դիտարկումը թե բաշխա ճիրազեկում չի եղել, չի համապատասխան իրականության, ես մի բան եմ ուզում ծնողներին ասել եւ դիմորդներին, այս օրերին ձեզ փորձում են մոլորության մեջ գցել, թե արդյունքները չեղարկվում են, չեղարկվելու են, թե կարգերը խախտվել են, արդեն ընդունելությունը ավարտված է եւ մենք ունենք արդյունքներ, եւ ես ուզում եմ ընդունված մեր բոլոր դիմորդներին շնորհավորել, մաղթել, որ այն ուրեմն մասնագիտությունները, որ ընտրել եք, իսկ ըստ այս փոփոխությունների մենք մեծ առավելություն ենք տվել մասնագիտությունը ընտրածներին, ուրեմն ըստ այդ մասնագիտությունների դառնաք, այնպիսի գիտելիքներ ձեռք բերեք, որը կոգնի եւ ձեզ երջանիկ կդարձնի, այ բարեկեցիկ կդարձնի ձեզ ձեր կյանքի ընթացքում, եւ դա ինքնին իր հերթին կարեւոր այսպես ներդրում կլինի մեր պետության, հասարակության զարգացման, տնտեսության զարգացման գործում։ Ինչ վերաբերում է չափորոշիչների շուրջ կեղծ, սուտ տարածվող տեղեկություններին, ապա ես դրանց պատրաստում եմ վաղ անդրադառնալ, պարզապես ուզում եմ թողնել, որ մի քանի այլ մասնագետներ իրենց կեղծիքով եւ ստով ավելի խայտառակվեն, այնուհետեւ ես անպայման կանդրադառնամ դրանց կետ առ կետ բոլորին, ուզում եմ ասել, որ մի տրվեք սադրանքների, ուրեմն այն կառուցողական դիտարկումները, որոնք կան չափորոշիչների շուրջ, մենք դրանց անդրադառնալու ենք, անպայման հաշվի ենք առնելու, բայց կեղծիքն ու սուտը անպայման ջախջախվելու է եւ մնալու է անցյալում, անցյալում են մնալու նաեւ դրանք տարածողները ըստ էության։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, նորից շնորհավորել ընդունված մեր դիմորդներին եւ հաջողություն մաղթել իրենց մասնագիտական գործունեության մեջ ապագայում եւ ուսումնարարության ընթացքում առաջիկա առնվազն 4 տարիների ընթացքում։ Շնորհակալություն ուշադրության համար։